Այստեղից ուղևորվում ենք Շուշի եւ մանրակրկիտ փորձեմ ցույց տալ ինչ է եւ մենք Շուշի այդ տարածք մտնելու ուղին ցույց տվեցինք։ Աջից քուրտից աջից դուսը հետից քուրտը այտենց վայոս մի քիչ բաց լավ դուսուս մի քիչ բաց մի նայ մի նայ ես կամ А вы откуда родом? С Кабардино Балкарии. А, с Кабардино. У вас акцент такой. Да, я знаю. Ну, удачи вам, хорошей службы. Хорошего вам службы, ребята. Спасибо. До свидания. До свидания. Այսել Շուշին անցանք, հիմա շուտով արդեն կհասնենք Ստեփանակերտ ճանապարհին, եւս մեկ պոստ կլինի ռուսական ու ադրբեջանական, հա Շուշա իսկական, նենց էլ արխային գնում գալիս են իրար, որ հիշում եմ այդ կադրերը, որ Էրդողանն ու Ալիևը այնտեղ են, այն մխկը տալու մխկտում են, չգիտեմ էս ամենավատ երազն էր աշխարհում, ամենավատ բանն էր, որ եղավ հայերի հետ։ Մեր մոտ արդեն նաև երկրորդ ուջրիկը եղավ, Լեսագորից նստեցին, դրա համար Աշոտը գեր զգոնա ու գեր ուշադիրա, որ հանկարծ ինչ-որ բան չլինի։ Միացնում ես պահում Շուշի, Հրիսյանը ռուս է։ Են այդ է ասել դուրքեր։ Շսիվը սոսում։ Ատ, նար, աչիք վրեն, հետ ասախ դուրքեր։ Այդ է դուրքերի։ Куда пройти? Эсиданс, да? Чао? Че, ах.
էլի ընկերներ, այդքան ասում էինք, որ չտեսնենք ադրբեջանական մեքենաներ, եւ մենք ականատես եղանք, կամերան չեմ անջատել, այսպես դրել ենք, հուսամ ռուսական զինվորները կամ չեն նկարի, կամ նորից Աշոտը իր հնարամտությունը օգտագործի եւ կասի, որ դա GPS է։ Տեսեք ինչ քանակներով իրանք գալիս են։ Пройти? Что? Пройти? Да, все, пройдете, пройдете. Спасибо. Արդեն դուք գիտեք, որ ամենը նկարում եմ փոքրիկ տեսախցիկով։ Ճանապարհին մի քանի տեղ ռուս խաղաղապահները տեսան, որ հեռախոսով եմ նկարում եւ խնդրեցին լուսանկարները ջնջեմ, ջնջեցի։ Դրա համար ներող կլինեք, որ կատարյալ որակ չի ապահովում, բայց համենայն դեպս սա վավերագրում է։ Նախորդիվը ափսոսանք էի հայտնել, որ շատ բաներ պատերազմի ժամանակ չնկարեցի լրագրող հավանականություն եւ այլն։ Մենք բանը 2016 թվականին եմ արել, այսինքն շատ բան չեմ նկարել, որ չգայթակղվեմ եւ չհրապարակեմ, բայց հիմա հասկանում եմ, որ մենք այդ ինֆորմացիոն դաշտի պատճառով նաեւ տանուն տվեցին։ Մեզ պետք էր հրապարակել ու հենց պրոֆեսիոնալ լրագրողները պետք է լուսաբանեին ու հրապարակեին ամեն ինչ տեղեր ունենում պատերազմը։ Էլ մնացած դավաճանները կարևոր չեն, նրանք շղթայական իրար հետ են գործել։ Ոնց էին իրավունքը։ Դե արխային գնում գալիս են այնա։ Հա, հաստ էին, իրանք մենակ բարում են արխային շենք։ Ու ոչ մեկ իրանց ձեռք չի տալիս, պատկերացնում եք, հետո լասում են հայ գեներալներ կա, այն նորմալ գեներալները արդեն աշխատանքի չեն։ Ես նորից միացրեցի այս ասֆալտան Ժեկի պետայու արեի հարությունը մեն լեզվով Ժեկի պետան Իկարիս նամուսը ասֆալտան կտրտան սպոսրի նատիմ ուրեմն նորից միացրեցի գոլբրոն, որը ինքը կարգավորիչ ունի ճանապարհի գաղտնի, այսպես ասած չնկատեցի փոքրիկ էպիսի նկարահանող սարքում են, ինչ նկարվե նկարվելա, այս սրանով տեսեք համ ոնց եք մենք Ստեփանակերտ արդեն ուշնում, համեկը տեսնեք ինչպես Աշոտը ասաց, Ժեկի պետը ոնց ա անում ասֆալտ, եվ անգահիտն է թե չատը խփեց, ասեց Նիկոլի ծնավա ասֆալտ անում, կներեք, որ մեկ-մեկ սենց կատակի ենք անցնում, այդ այս պայմաններում նորմալ էմոցիոնալ դրսևորում եմ։ Ես բանեմ դրսից դուք նայեք Ստեփանակերտին։ Այս ճանապարհորդությունը առավոտյան վաղ ենք սկսել, ժամը 7-ն էր, երբ որ Աշոտը եկավ Երևան եւ Երևանից ուղևորվեցին դեպի Արցախ, ինչպես նախորդ տեսագրությունների մեջ դուք կարող եք տեսնել, մենք ամբողջ ճանապարհը ես նկարել եմ,
եւ հատված առ հատված փոքրիկ մասերով պատմում եմ, որ Սելիմի, այսինքն Բարթենյանց Լեռնանցկով ուղին ենք ընտրել Մարտունոց Վայոց ձոր Եղեգնաձոր ճանապարհին, եւ մեզ հետ երեխա էր, նաեւ մեկին էլ վերցրեցինք Լիսագորի ճանապարից, փոքրիկ երեխային, դրա համար ամենաանվտանգ ճանապարհը ընտրեցինք եւ աշխատում էինք, որ լույսով հասնենք տեղ, բավականին շատ է, երկարել է ճանապարհը, այնպես որ մեկ տեսագրության մեջ չէինք տեղավորվի, դրա համար այսպես փոքրիկ հատվածներով եմ ներկայացնում, համ դուք հաճույքով կնայեք, չեք հոգնի, գիտեմ, որ երկար վիդեոներ չեն նայում, ու գիտեք հետաքրքիրն այն է, որ դու հազարավոր կիլոմետրեր ես կտրում, աշխատում ես նենց պայմաններում, որ դու չես կարող այդպես ակնհայտ ամեն բան նկարել, գաղտնի ես որոշ չափերով նկարում, համել ես այդպես ռազմական տարածքներ չեմ նկարում, որովհետև լրագրողական էթիկան համենայն դեպս պահում եմ, բայց հետաքրքիր է այս ամեն այս ճանապարհորդությունը դեպի Քարվաճառի Չարեքթար գյուղ, որը նախորդիվ ասել եմ, որ Աշոտ Սևյանը, ում հետ ուղևորվում ենք, ինքը իր գյուղը պահել է, երբ որ թուրքը եկել էր եւ ցույց էր տալի ցուցակ, որ այսինչ գյուղեր անցնում են ադրբեջանական ուրեմն կողմին, նա ասել էր, որ սա Շահումյանի վերջին գյուղն է եւ ոչ մի դեպքում նա չի լքի իր գյուղը, բայց ցավոք սրտի Քարվաճառի հանձնելու ժամանակ ոչ բնակիչները իհարկե, այլ նաեւ Գեղարքունիքի մարզից շատ մարդիկ գալիս էին եւ թալանի եւ վառելու, շատ մարդկանց, ովքեր այնտեղ ասում էին, սա իմ տունն է, այնինչը իմ տունն է, ինչի թողեմ Թուրքին, հետաքրքիրն այն է, որ իրենք չէին, իրենք արդեն տեղ հանված էին հենց պատերազմի առաջին օրերին, այդ ամեն ինչի մասին էի ուզում պատմել, որտեղ պատերազմից հետո բավական երկար ժամանակ է անցել եւ մենք դեռ երևի երկար հարցեր կունենանք, թե ոնց ինչ եղավ, դրա համար այս ճանապարհորդության նաեւ նպատակս այն էր, որ հասկանանք, որ Քարվաճառը տալով մենք ինչ կորցրեցինք, նախ ճանապարհը ահագին եւ հետո մեր ջրային ռեսուրսները, ջրային ռեսուրսների համար առանձին ուրեմն ռեպորտաժ կլինի, իսկ մյուսը արդեն Ստեփանակերտի մասին, մի փոքր կշրջենք Ստեփանակերտով, հետո արդեն էլի տեսագրություններ կլինեն, շատ հետաքրքիր, ինչ եմ ձեզնից խնդրում, իմ դիտող, նախ կիսվեք այս տեսագրությունները, որտեվ ես ոչ մի բիզնես չեմ անում, սա իմ անձնական, իմ հայրենասիրական նախաձեռնությունն է, դրա համար բացի այն, որ կլայքեք, նաև կիսեք, որ օգնեք իմ ալիքս զարգացնեմ, շնորհակալություն, մինչ հանդիպում։